Ժողով տուրում են Մաշտոցի պողոտայում է, մեսի Ռոման Վաղդասարյանն է, հլա արի, վախենում ես, իմ վրով նյութ է, չէ տարած է, արի հետդ խոսում եմ, քրեական ոստիկանությունը, մի ռոպե, եսի հանրային տարածքը, Շահումյանի, ապե, դուրը հլը բացել է, ասես դպրոցի տարածքը, հլը նայս ես ես նայ, հլը բացել է, բաց եք, ես ուսոցի չեմ ստեղ ուսոցի չեմ, հլո, բացել է դուրը, քրեական ոստիկանություն ինչ, ինչ իրամունքովա քաղաքացու բնակիչի անվտանգությունը պահպանում հասարակական տարածքա, ով ես ապեր հլը հանգստացի հլը դու հավես դու ով ես որ ինձի հասարակական տարածքում ասես է ինքոմ գնաս այդ տղա ապեր չբրդես երեխայա ինչ ես հասարակական կարգը խանգարում անչի իրան Քրեական ոստիկանությունը իրավունք ունես մտնելու դպրոց։ Քրեական ոստիկանությունը իրավունք ունի դպրոց մտնելու։ Դե հելը քելը դպրոցից, քրեական ոստիկանությունը ինչ իրավունք ունի երեխեքի դպրոց։ Ապրես։ Գեշտապի աշխատող է։ Դե հելը քելը, հելը քելը երեխեքի դպրոցից հելը հելը դուրս, քրեական ոստիկանություն։ Էս ի՞նչ ձև է։ Հելը դուրս է։ Հելը դուրս արի։ Ուր ասել չի հենա։ Ռոման Բաղդասարյանը մտելա դպրոցի առանց իրավունքով ինքն էլ դպրոցի աշխատակիցը երեխեքի բան դպրոց դուրս արի հլը երեխեքի դպրոցից հլը հելը հլը դուրս արի դուք թույլ եք տվել որ իրանք մտնեն ոչ բա ինչ իրավունքով եք մտնում էսի երեխեքի դպրոցա խեք մտնում քրական ոստիկանություն չէ ԱԱԾ-ն չէ իրավունք չունեք այդ մտնելու Ես ի՞նչ ձև է Ռոման Բաղդասարյանը մտելա երեխեքի դպրոց քրական ոստիկանությամբ ուղղությամբ ու ոչ ոքից հարցնելով ու իրանց դուրս են հանում չեն թողում հելնի ասում են չեն թողում հելնի դուրս են հրավիրում դուրս չեն գալի ման դպրոցի երեխեքին բան են մտել հենա հենա հելա գնացելա ծերնա կան արա եկա տղա ես դուրս արի դուրս արի երեխեքի դպրոցից դուրս արի երեխեքի դպրոցից դուրս արի եթե ի՞նչ ես պաղկվել հա դուրս արի երեխեքի դպրոց զուքարանից զուքարանը մտա պաղկվելա քրական ոստիկանությունը ի՞նչ իրավունքով է մտել հասարակական ես իրանց ուզում եմ որ իրանք Երեխեքի առանց թույլատրություն որ մտել են դուրս կան։ Ես հելնում եմ, հա։ Ես հելա հելնում եմ։ Իրանց ուղեկցեք թող հելնեն երեխեքի դպրոցից։ Հելը։ Հելը, բայց երեխեքի զուքարանա թող դուրս գա։ Չէ, երեխեքի զուքարանից թող հելնեն։ Իրա մասին վատ բաները համացանցում պատտվե։ Ապե թող զուքարանից հելնի, ի՞նչ կապ ունի քրական ոստիկանությունը թե ով է։ Բա տղա ես Ռոման Բաղդասարյան տղա ես զուքարանում ես պաղկվում հել բա տղա ես ուրիշ ժամանակ ասում ես սենց անենց բա տղեն զուքարանում երեխեքի զուքարանում կպաղկվի դուրս արի ոստիկանությունն էլ իրան ուղեկցում է ես ի՞նչ խայտառակությունն է ապե դուրս արի զուքարանից տարիքով տղա առանց թուլտվության չէ առանց թույլտվության մտելա զուքարան քրեական ոստիկանությամբ ուղեկցությամբ ես ի՞նչ ձև ով է թույլ տալի ստե երեխեք են գալի բանի նկարի ապուկերուս կգա չէ դու մեջը չես երևում հա մենք իանք ամեն ինչ չէ դու դուրս գան ես հենը առաջին դե թող հենի զուքարանից բարև ձեզ կներկայանաք ես հիմա Արնես Արտու Չախորյանա չէ իրանից հետո կհենեմ զուքարանում մարդա մտել առանց աշխատակ հարցնելու Ռոման Բաղդասարյանը Ռոման Բաղդասարյան հիմա զուքարանում մարդ կա տարեց մարդ առանց հարցնելու մտելա ներխուժելա դպրոց տարածքից հենեն ես եկա հենեմ ով է Ռոման Բաղդասարյան ես ի՞նչ իմանամ
Բացա, չէ, ես իրանք ասում եմ թող դուրս գան, ես ասում եմ հելնում։ Սա սարքած գործ է, բան սարքություն եք անում, մի դու նավոր ուզում եք ինչ-որ խուճապ ստեղծեք դպրոցում, որ արգել։ Ոչ, արգել ես, իրանք են զուգարան մտել, իրանք են, առաջինը իրանք են մտել։ Դե տարածք է, տարածք է, արգել ես, առաջինը իրանք են մտել, մի դու նավոր ես չեմ կարող իրանք։ Բայց մարդը պետք է անես չի օգնում, փախ, փախ, դե հիմա թող գա, թող ինքը ասի, ուզում եք ես դուրս ելնեմ, ահա, ահա, թող դուրս գա, ահա, ահա, ստուզ դուրս եմ գալի, թող Ռոման Բաղդասարյանը զուգարանից դուրս գա, ահա, ապեր ինձ մի կպի, դու քրականի աշխատող, ինձ մի կպի, դեռ մի կպի, լսի ասեմ, ինգեր, արի առատ, մենք էտ լայվը տանջատի, իրար էտ խոսում է։ Չէ, ընգե, լայվի շրջանակները, լայվի շրջանակները։ Չէ, իմ ավտանգության համար։ Տեսախցիկը միացել եմ իմ ավտանգությունից ելնելով, որտեվ ես պատկանմավիների շատ բարի զանգ եք։ Համացայն է ձեր հետ։ Այո։ Չի կարելի այդպես, սա կրթություն։ Ձեզ էլ ուզեցին եք խփել։ Դե խփելը ո՞նա, դու հիմա մտել եք սիմվոլը փոսակում եք բերում։ Դուք եք բրթել իրան։ Իր դուք եք բրթել։ Բայց բան ես տեսա։ Չէ, որ ասում ես հարցնում եմ ո՞վ է ուզեցի խփել։ Դուք բան բդա։ Չէ, ես հարցնում եմ։ Հարցնում եմ, որտեվ ասում ես ուզեցին եք խփել։ Որտեվ ասում ես ուզեցին եք խփել։ Ապա ինձ մի կպի դու։ Քաղաք Երևան համար։ Ոստիկանությունից գա։ Արգելիս ոստիկանությունից ուղարկեք համապատասխան մասնագետին։ Երկու երիտասարդ մտել են դպրոց առանց պահակի։ 4 Դուք ինձ մի առանց պահակի ֆունտովության։ Ժողովուրդ ջան, ուրեմն Ռոման Բաղդասարյանը քրական ոստիկանությունի ուղեկցությամբ առանց ֆունտովության մտելա դպրոցի զուգարանում թաքնվելա ու քրական ոստիկանությունը ինչ իրավունք ունի քաղաքացու մարդու անվտանգությունը պահպանի։ Մի հատ կարող կասեք հասկանամ, ինչ իրավունք ունի քրական ոստիկանությունը մարդու անվտանգությունը ապահովի, ախրանը են հետը դնում։ Այստեղ են Ռոման Բաղդասարյանի հետը եղել։ Իր հետ էիք, չէ՞, իր հետ էիք։ Այո, քո դրուզեքին ես ողջունեմ, հետո ողջունի, ահա, ողջունի, կարո՞ղ ես։ Հետո Արթուր ջան, ի՞նչ կա որ, բայց ես լայվ մտել, քեզ հրավիրեցի, ասեցի, արի մի կողմ զրուցենք։ Ի՞նչ դեպքում է Արթուր։ Քո զրուցենք, խոսա։ Չէ, դու ուզում ես։ Խոսա, զրուցենք։ Ես իր հետ էի խոսում, բայց մտակ դպրոցներ երեք եք։ Չէ, որ ասեմ, ասեք, իր հետ չէ։ Իր հետ չէ։ Իր հետ եք մտել։ Դուք էլ ես մտել, ես էլ եմ ասելու արդյունքը։ Իմ հետ է, դու իմ հետ չես եղել։ Դու ես իր հետ քո հետ ի՞նչ տարբերություն, մենք հայերս ենք, չէ՞։ Ես ասեմ, որ իր հետ եք մտել, իր հետ եք մտել։ Դու իմանամ, որ ես քեզ առաջարկել եմ, որ Արթուր ջան, ես եմ բլոգեր, դու էլ, ես էլ եմ մտածում երկրի մասին, դու էլ խոսալու բան կա երկրի համար լավ անելու։ Արի գնանք զրուցենք, ի՞նչ ես եկել։ Ես եկել եմ։ Ես եմ մտել, ես եմ մտել։ Ախր էսի լայվով էլ սկզբանից է գնացել։ Ռոման Բաղդասարյանի հետ դուք իրար եք գնացել, մտել եք։ Հայրենիքի համար, պետության համար օգտակար խելացի բանուս։ Ժողովուրդ, մորից ողջուներս։ Ես ուզում եմ դպրոցում պետք է։ Արի դուրս կան դիցացա, դպրոցում։ Արի դուրս կան։ Չէ, թող դուրս գա, դու քարանից հետ։ Ժողովուրդ, հա, դու դպրոցից թող։ Երեխա ունես, դու ինձ երեխա ունես։ Ես չունեմ, քո էլ։ Բայց 4-րդ դասարան երեխաս, կարող ես երեխաս։ Մեծ մեծը հասած մարդ առաջ հասնել դուքանս է մտնում։ Այո, դուքանս չէ։ Գիտեմ, դա չի գրած երեխաների համար, ես իրա տեղ չեմ դասում։ Ես քո հետ ախպերական խոսում եմ, ես չեմ ճանաչում մոտիկից քեզ, բայց քանի որ բլոգեր ես, մտահոգված ես երկրի համար, արի գնանք նստենք, լայվը դեռ չես անջատում, խոսում ենք։ Գալիս ես ինգերական։ Ես այս դեպքից հետո խոսեմ, թող ինքը հելնի, ես ուզում եմ հանրությանը ցույց տամ, Ռոման Բաղդասարյանը զուքանս է նոմա, ես էլ հելնում եմ։ Դպրոց է սա։ Խիլ մտել առանց հարցնել։ Դու որտեվ հանել ես առանց քուտուցան, առանց իրանց կարող հարցնել։ Առաջին մտնողը դու քե՞։ Բլոգերը, բլոգերը։
Դու գիտեք, որ դուք իրավունք չունեք մտնելու դպրոց, ու դուք հենց հիմա բանսարկություն եք անում, հատուկ այդ անձնավորությանը ուղարկել եք դպրոց, նյութ եք նկարահանում, որի իրավունք չունեք, դասա պրոցես է, ինչ իրավունք ունեք առանց պահակի թույլտվության, դուք այս դպրոցի ծնող չեք, ներխուժեք դպրոց և ուղարկեք տվյալ անձնավորությանը, հիմա ոստիկանները կգան և կպարձեն, այդ տեսախցիկը իջեցեք, դուք ինձ թույլտվություն հարցրել եք Նայ, նայ, մի վակա, դուք ասում եք, դուք պնդում եք, ես եմ, չէի անդու ուղորդել ընդեղ։ Դուք ենթադում եմ, չեմ պնդում։ Հա, նու մի քիչ առաջ, ոնց եմ պնդում։ Լավ, մի վակա, ձեր ենթադրությունով, դուք այդպես եք կարծում, որ ես ուղորդել եմ, Ռոման բա։ Այդ տղան եկա փակվեց պետքարանը, դուք էլ հետևից եկա պատահականություններ հարգելիս, չի լինում այստեղ։ Դե եթե ես կարացել եմ ուղորդեմ, ես ուղորդում եմ, թող ինքն դուս դուրս գա, ես հիմա հետ եմ։ Այն յուտ չեք նկարահանի, դուք յուտ չեք նկարահանի։ Չէ, մենք դրսում ենք, իրա� Ռոմանի անձնավորությունը, Ռոմանը հարցագործ է, Ռոմանը կյանքի ձեզ չեմ նկարում։ Ինձ հանկարծ նկարեք, ես դատախազություն ունեմ, եթե առանց չեմ նկարում։ Այդ դուրս գա, դուրս գա, ապեր դուրս գա, ապեր դուրս գա, ապեր դուրս գա, դուրս գա, Ապեր դուս արի, դուս կկա, ինկը չի կնելու մնարը։ Ուսեք ես ոստիկանները ճանապարին են ենց հիմա։ Ուսեն ավար չմտնես եստեմ։ Ես եք ես ասնակ ոստեմ։ Ինչ։ Ապեր առաջինը ով մտելա, ընգեր ճան, մի ռոպե։ Ապեր առաջինը մտել Այդքան լավ տղա է, դեմիս չթողել մտներ են է։ Եկել են մանկապ դպրոց երեխեքի։ Ես որպես հայ եմ քոյդրությու, որպես մտահոգված ես երկրի համար դու էլ։ Գիտեմ տեսել եմ, մի քանի տեսանու տեսել եմ, գնհատում եմ քո այդ գործի բնույթը, բայց նես չէ, որ բոլոր տեսակետերով, բոլոր մրցություններով համաձայն եմ։ Հիմա ես ու դու կարանք զրուցենք։ Ինչ հա քո ուզածը եղել։ Ապեր, ուրեմն իմ ուզածը է նա, մարդս է կանգնած է դրսում։ Արի նստենք զինի։ Ռոման Բաղդասարյանը, ժողովուրդ ջան, հիշում եք, որ ամիսներ առաջ սեպտեմբեր, օգոստոս ամիսի մանզագրի տվյալներն էր հրապարակել եւ դրա արդիվ ոստիկանություն քրեական գործը հարուցվել եւ այդ գործով ես անցնում եմ որպես դուժող։ Ռոման Բաղդասարյանին պատահական դրսում տեսել եմ, փորձել եմ մոտիկանալ իրա հետ, պարզել թե անձնագրային տվյալները իմ իրա մոտ որտեղից, ինչի ժամանակ տեղեկացա, որ լսում ես, չէ՞, որպես է պարզելնի, հա, ինչի ժամանակ տեղեկացա երկու անձ, որ մոտիկացան, որ իրանք քրեական ոստիկանության աշխատակիցներ են, Ռոման Բաղդասարյանի անվտանգությունն են պահպանում, Ռոման Բաղդասարյանը չցանկացավ իմ հետ խոսալ, ոչ ոքին ոչ բրդել է, ոչի բան, նորմալ զրույցը էլ է, ուզեցել եմ Ռոման Բաղդասարյանի հետ խոսել պարզել, Ռոման Բաղդասարյանը Շահումյանի համար մեկ անվան հիմնական դպրոց է մտել, մտել է առանց պահակի, հա, դպրոցի աշխատակիցների, առանց տնօրենի թույլտվությամբ, քրեական ոստիկանության ուղեկցությամբ, գնացել մտել էր զուգարան, երեխեքի զուգարան, իրան ով է թույլ տվել, ես էլ հետևից մտել է պահանջելով, որ իրան կտեց հասարակական, ասում կներեք հասարակական, երեխեքի դպրոցից տարածքից դուրս գան, քանի որ քրեական ոստիկանությունը իրան անվտանգությունը պահպանում է, դպրոցի տնօրենով տեսակ ինչ ձևով ես դուրս եկա, բայց միջ հիմա իրանք դեռ այնտեղից դուրս չեն եկել, այսինքն Չախոյանը դուրս եկա, հա, բայց իրանք դեռ այնտեղից դուրս չի եկել։ Հիմա դուք տեսակ, լսեցիք ես ինչ ասեցիք, դուք էլ տեղանքում եք, այստեղ այդ ամենի չի ականատեսը եղել ես, դրանից ավել բան չի էլ, ինչ-որ մեկը եթե խփի, թե ձեր կողմից ինչ-որ մեկը խփեք, ամ հայհոյանքներ ընդհանրապես չի էլ, հիմա ուզում եմ արսեմ, հիմա մենք դրսում ենք դիտում, Ռոման Բաղդասարյանը դպրոցից
դուրս չի գալի արտուր ջան ես քեզ ինչ ասեցի բայց ասեցի բեր ես ու դու խոսանք դենանք ինչա որ քո հարցերի պատասխանը գտնենք ես իրան ասելի որ ռոման կանգնի այս մարդը սենց հարցնի դեսնե նորմալ բայց դու չուզեցիր հանել ես նկարը չուզելը որտեղ քրեականի ոստիկանությունն է եկել այնտեղ բրթելով բրթելա հետ է որտեղ իրա հա ես կանգնածում եկել այի մոտ տեսար ինքի ինչ ձև է սենց գալի բրբրթելով տանում է դրա համար մտել եմ լայ որտեղ սա միա միջոցն է իմ անվտանգությունը ապահովելու համար կայնը բազմիցս անգամ որտեղ ոստիկանության կողմից ցուցմունքներ ատարվել եւ այլն այլն ես քաղաքական հետապնդման եմ ենթարկվում դրա համար էլ իմ անվտանգությունը փաստացի որելնի ես լայվ եմ մտել ես էլ եմ հետապնդվում քաղաքական բայց ոչ չի ախպեր ես սենց ասեմ ես դիմա խոսում եմ ո՞վ եմ սխալ չէ մի րոպե հստակ քո հետ քո անձի վերաբերալ կամ չգիտեմ քո գործնեության վերա ես ոչ հարց ունեմ հարց ընդհանրապես չկա քո հետ կապված հա ոչ ընդհանրապես չի եղել հա իմ հարցը ռոման բաղդասարյանը թե ո՞նց է իմ անձնագրային տվյալները իմ անձնագիրը հրապարակել բա մարդը հրապարակել է էլ իրա ձեռը վայ մա հենց էտա ո՞նց է այդ քերակը իմ անձնագիրին ձեռը ես ոչ մեկին չեմ տալիս բա հիմա ես այն համակարգից չգիտեմ եսի ո՞նց հանել եմ հիմա ես էդ եմ ուզեցել Բարդ, դիմել եմ քրական վարույթը եղել, ես էլ դուժող եմ ճանաչվել։ Հիմա Ռոման Բաղդասարյանը զուգահեռանում է։ Դուք ինչքան ես տեղյակ եմ, դու եւ Ռոման Բաղդասարյանը Արցախից եք։ Ես ռոմանիստ եմ ճանաչել, բայց ինք հարմատներով Արցախից։ Հա, դուք էլ Արցախից եք։ Ես դեից նոր եմ եկել, էլի սեպտեմբերի վերջին։ Հա, դե ինչ դեպքերով հայտնի, հա։ Դե հիմա ինչ ասեմ։ Մարդը մտել է զուգահեռան, ժողովուրդ ջան, այն որ լավ տղա է, Չախոյանի անձնագրին տվյալներն էին հրապարակում փողոցում տեսելա վախեցելա հետս խոսա քրական աշխատակիցներն եկա գնաց է վազելով մտելա զուգարանը երեխեքի դպրոցի զուգարանը որտեղ պահակը չի թողել տեսել եք տնօրենը հիմա ոստիկանությունը զանգել ու սենց հայտարարություն բայց կարա կարիք ուներ իրոքեմալ կարիք ուներ թող տակ աներ երեխեքի դպրոցը զուգարանը կարիք ուներ այնա զուգարանը ընդ պետք էր ուրիշ մեթոդի գնար երեխեքին տագնաբի մեջ գցելը ճիշտ չի համաձայն եմ բայց խի ամտն բայց բա հենց է դա բա խի ամտնում ես մտնում եմ ասեմ որ ընդուս դուրս գա ինչ իրավունք ունեն ընդ մտնելու առաջինը ինքն ամտա չէ Չուզում հետը չփի։ Տես ես փոքր չփում։ Բայց չի ուզում ինչ իր ամուքը բայց ինքը ուզի, ուզի չուզի, պիտի ինքը մի հատ ասի, չէ՞, ապեր անձնագիրս քիա հարաբարակե։ Բայց տղությունը ու՞ դեք։ Գևոր ջան, հիմա դու իմ եթե տղությունը, տղությունը, հա, ես հիմա ըստ փողոցում եմ, գողոջ, իհա չխփելու եմ, ոչ բան, կուլտուրական հիմա իրա հետ ո՞նց ենք խոսում։ Հա, լսեմ, դիտեմ։ Ասեմ եմ ապեր, այս օր անձնագիրը մարդ ցանկությունները չեր ուզում, ասեմ ռուսաստանի եսի մի ագենտ մանգե ցենց ասած զրպարտ եմ քեզի բա դու ինձի որ փողոցում տենաս անկախ ընդրանից իմ ուզել չուզելու բա չես հարցնի ինչքան էլ ես չուզեմ ապեր այդ որ անձնագիրը հրաապարակ քես հրաապարակել չես հարցնի ինչքան էլ չուզենա հարցը այնա որ հիմա եթե մարդ չի ուզում մեկի հարցին պատասխանի կարա ֆրի գնա Հա քաղաքավարության կանոնների խախտում գլի թե ինչ, բայց ոչ քրեական, ոչ քա Հա ես իրականում ես քրեականի չեմ ասում, ես իրան քրեական կամ մարդասիրություն է, էլի։ Մարդու իրավունքներն է, ինքն էլ ուրիշ մարդկանց փոքր երեխեքի իրավունքներն է խախտում, որ մտելա դպրոց։ Չէ, դա ինքը չի նկարել բան, էլի, գնացել է։ Չի նկարելը որնա։ Հիմա ես գիտես քե եմ լայվում մտել, որտեղ ես երբ որ ես եթե ես չնկարեի, ասելու են Չախոյանը մտելա դպրոց, ջարդելա դպրոցը երեխեքին, ծեծելա երեխեքին, չգիտեմ, զուգարանը ջարդելա սա վառելա ասելու են ապացույց չկա դա մի կողմ մեծերի խոսքը բայց փոքրերի համար տես ընդ երեխեքը վախեցած լա Գևոր ջան արդեն մի 10 րոպե է անցել հա մենք դրսում ենք դուք ասում ես երեխեքից են խոսում հելել ենք բախի չի դուրս գալի այդքան քակլանա հա կոֆե է խփում մենք տեսնում ենք ժողովուրդ ջան տեսնում եք ես կոֆե կամացեմ շատ իմանա բա դե թող դուրս գա Բա ասեցին հելնի հելնում է, դե թող հելնի, իխի չի հելնում։ Այդ որ քրական ոստիկանության հետ կարա, ուր ուզի կարա մտնեն, ես ինչ չա։ Ինչքան էլ ես համացանցում պատտվող լուրերով, ես տեղյակ եմ, որ Գևոր, ասում եմ Գևոր, բանը, Ռոմանը բաթ մարդ է, բոլորը դա գիտեք, համացանցում պատտվող լուրերով Ռոմանով է։ Ու հիմա այսօր ինքը փոքր երեխաների զուգարանում փախտված է։ Բայց ի՞նչ բանը, մարդիկ նյութ են հրապարակում, Արտուր Չախոյանը Ռուսաստանի շպիոնը, բան Ռուսաստանի անձնագիրը փողոցում տենում է, փախնում գնում զուգարանը։ Նես ովքեր են, հա։ Բայց կան լավ տղա եք, բա
Հրապարակել եք, բա դեմս կայնի ասա, խի ես հրապարակել, ոչ խփելու եմ, ոչ բան, քրեական ոստիկանությունն էլ ընդուս բրբրթում է։ Հեսա տեսեք, ժողովուրդ ջան, հենց սրա համար Չախոյանին տեսեք ինչ պատասխանատվությանը ենթարկելու։ Հեսա կասեն, մտել է դպրոցը, գմփցրել է, տերակ տա, կոմպյուտերները ջարդել, էսյան էլ։ Չի եղել տենց բան, ես դե եմ եղել, ես ասում եմ, Արթուր Չախոյանը ոչ մի բան չի գմփցրել, ոչ մի բան չի։ Լայվով եմ էլ, լայվով չէ։ Լավ, ոչ միչև լայվն էլ չի արել, դե եմ եղել, սկզբից միչև էլ, ստոպ, հիմա ես դու, սա դեմի կողմ դրած, կարը մենք հանցանենք, որ քեզ հավանող, քո գործունեությունը հավանող, իմ գործունեությունը հավանող մարդիկ իրար բարև տան, հարգեն, սիրեն, ընդունեն, զուտ նրամա, որ սաղս հայ է։ Թե դնենք, ես էլ այսօր քեզանից մի բան նեղվեմ, գնամ ես էլ քեզ կոմասին խոսամ։ Դու ինձանից ինչ կարաս նեղվես, եթե ես քո հետ հարց չունեմ, ոչ էլ ունեցել եմ, ոչ էլ չեմ ուզում ունենալ։ Ընդհակառակ էլ նույնիսկ եթե ես քո ոտը շփոթեմ, ես ասեմ ներողություն։ Իմ ու քոնը տարբեր է, դու քաղաքական բլոգեր ես, ես կամավորական հիմունքներով հանրային գործնեություն եմ ծավալում, ուզում եմ, որ քաղաքը լավ լինի, չէ, քոնը ուղղվածությունը ուրիշ է քաղաքական։ Ես էի ետանում։ Ես դեռ ցանոց եմ, ես որ նայել եմ, տեսել ես որ քո TikTok-յան լայվերում մարդիկ կան, որ Նիկոլ Փաշինյանի հրաժարականն են պահանջում, որ ասում են դավաճանա Նիկոլ Փաշինյանը, որ տեսել եմ TikTok-ի հարթակներում, հա, հարթակներում նման բաներ են խոսացել, քննարկումները տեսել եմ, իմ եզրակացությունը կազմել եմ, որ դու քաղաքական, չգիտեմ, բլոգեր ես կամ գործիչ եւ այլն եւ այլն։ Ես հաճախականներ ունեմ որպես քաղաքացի։ Դրա իրավունքը դու ել ունես բոլորն են։ Բայց ես այդ մեկտեղ հարգում եմ քո գործը, ասում եմ դու ելին գործը հարգեմ ու հասկանանք ինչ ենք անում, հենց դպրոցի դեմն ենք։ Ինչ ենք խոս տալիս մեր այս երեխաներին, որ իրանք մեծանան ինչ ուղղություն բռնեն, սկսեն իրար իրար նկարահանել։ Կոնկրետ դու Ռոմանից հետ բռնած երեխեքին ոչի բան չես կարա խոս տաս, որովհետև հիմա Ռոման Բաղդասարյանը մտել է երեխեքի բան դպրոց, զուգարանում պահկվել է, նոր ընդ էլ իրանց մարդիկ իրանց մեջտեղի շճղում են, Չախոյանը թող դուրս գա, հենա Չախոյանը դուրս է եկել, միջև հիմա Ռոման Բաղդասարյանը զուգարանից չի ելել։ Այդ բոլորը էլ հենա, այսա մի հատ մարդ կա, հենա գրել է, հեսա երեխեքին կպղծի Ռոմանը։ Հենա, տեսեք Ռոմանի մասին ինչ ասես գրում են կոմենտարիաներում։ Բղծելը չէ, Ջահել ջան, երիտասար ջան, բայց ես էլ չի սիրում երեխաների համար։ Հա գրում եմ։ Համաձայն եմ, բայց հիմա երեխաների համար ես դրսում եմ գտնվում, այ հանրային տարածքում եմ։ Մենա բարեկն էլ եկավ։ Այնտեղ սիրելացը բան չի։ Հա։ Մեր արածը սիրում բան չի։ Մեր չէ, առաջինը Ռոման Բաղդասարյանը առաջինն է մտել։ Ինչ իրավունք ունի դպրոց մտնելու։ Հիմա դու ինչ իրավունք ունես կամ ես ինչ իրավունք ունեմ այն երեխեքին տագնապի խուճապի հասցե ծնողներ ասել։ Առաջին տագնապի բանանով Ռոմանն է քրեական ոստիկանականով որ մեկը բախեցնի դպրոցում։ Հաստատ չեմ գնահատում ինչ կատեգորի տղայ է, ինչ ժանրի է, ինչ բլոգեր է։ Կտամ օրինակ ատամները ջարդեմ, հետո գնա պատասխանները ջարդի։ Բայց ինչ, գիտես չէ՞։ Բայց միրոպ են գալու։ Գևոր ջան, այս է գալու է Ռոմանն էլ ասի։ Միրոպ օրինակ։ Դու ասում ես քո դիրքորոշումը հայտնեցի, որ գտաս ատամները ջարդես, որ դես բանը։ Այսինքն քո ըստե էլի հայ երեխեք են սովորում դպրոցում, այնական կապ ամենակ դա քոն ու իրացի մեջ, բայց ընդհանուր էլի քո երեխեքն են, էլի արի ընդունեք դա։ Հիմա քո, հիմա որ դու այդ սկզբունքի տեր մարդ ես, խնդրում եմ ժողովուրդ ջան, ես այսել հանրային նաև, Գևոր ջան, ոնց որ դու ասացի քո երեխեքի պես գնա Ռոմանի ատամները դու ջարդի հան։ Էսա գնամ ջարդեմ։ Դե գնա ջարդ, դու նոր ես տես կարծես, բայց հիմա դե գնա, ես Ռոմանին հանել դու։ Ես ցարահեղ մի քիչ բան եմ ասեմ, որ դու ընդունես, հասկանաս, որ սիրուն բան չենք արել, մտա երեխեքի նկարան։ Ո՞րն է։ Նա ցարահեղը ո՞րն է։ Տես բան ես ասում, հիմա էլ արդեն փոխա դարա ցարահեղ։ Դե գնա Ռոմանին դպրոցից հանել դու։ Ես չգիտեմ հələ երեխեք վախացել են թե չէ, բայց եթե վախ են, բա ի՞նչ է, իմ երեխա փոխում է վերանը կճարտեմ։ Հիմա պարզ չի հələ, երեխեքը վախացել են Ռոմանի սուքարան գնալուց։ Հələ չգիտեմ։ Բարի ձեզ։ Արգելի, հա, լավ։ Ձեր տեսակցիկը միացած, հա։ Շատ լավ, այսա բարեկ եկել հանրային տարածքում։ Արգելի ոստիկան, խնդրում եմ այս դպրոցում Ռոման Բաղդասարյան անձնավորությունը քրեական ոստիկանությունի ուղեկցությամբ ներխուժել են մանկապարտեզ, որոնց դպրոցի տնօրինությունը եւ պահակները առանց իրաց թույլ տվուսն եւ թաքնվելա զուգարանում։ Խնդրում եմ ներսի գտնվող մարդը Ռոման Բաղդասարյանը դպրոցի տարածքից իրանց դուրս հանեք։ Տեսնում եք, ես հիմա դպրոցի Ռոման Բաղդասարյանը ինչի համար է ներս վախեցել է, չգիտեմ, քե իրանից կպարզեք, իրանից կպարզեք նկարահանել, ուղի եթերից կպարզեք, չէ՞ ես իրա հարցերին պատասխանել։
Ես մարդն էլ ասում եմ պիտի պատասխանես, եթե ի ժամանակ դպրոցում որտեղ ուզում եմ ուտում ջրում չեմ կարծում էլ այդ հարցերը այդքան կարևորագույնն է հիմա ամենաառաջնա չէ հիմա ամենակարևորը հիմա մարդը դուրս գա քո դուրս գա Արթուր Արթուր ջան մենք հասկանանք ինչի համար նա թաքնվել ընդհանրապես կա՞ տես մարդ թե չէ Արգելիս ինքը էի աշխատողը ոչ աշխատող չի ինքը ի՞նչ գործում ես դե քիա եկես դենց թաքնվել է չգիտեմ ես ի՞նչ գիտեմ Իրանից Չգիտեմ չի կարասել որ թաքնվել։ Չէ, ես իրան չեմ վախացել։ Ոչ, որ մեկը սպառնացել է։ Ոչ, բայց ինչի համար է թաքնվել։ Չգիտեմ, Իրանից բազեք թող դուրս գա։ Որտեվ դպրոց համատել առանձնանորինության եւ բաղակի թույլտվությամբ եւ քրեական ոստիկանությունն էլ ասեց կհելնի, բայց միջով հիմա չի հելը։ Ես հիմա ստեմ գտնվում, ստել գտնվելու եմ, խնդրում եմ մարդուն դպրոցից անի։ Հազանգ ուզում եմ ասեմ դիտեք ներկայացում։ Չէ, ես հազանգ չեմ ասում։ Հազանգ դպրոց դասատուել եմ։ Ան, տեսնում եք ժողովուրդ ջան։ Տեսեք, ինչա տեղի ունենում, նորից եմ կրկնում, ով որ ընթացքում է մտե, Ռոման Բաղդասարյանը ամիսներ առաջ սեպտեմբեր ամսին իմ անձնագրային տվյալները հրապարակել է, թե բա Արթուր Չախոյանը Ռուսաստանի քաղաքացի է եւ այլն, հիշում եք այդ դեպքը ոնց տարածվավ Չախոյանը շպիոն է, այսյանը, որը նույնիսկ ես չեմ հարցրել, որ Ռուսաստանի քաղաքացի չէ։ Եվ Ռոման Բաղդասարյանին փողոցում պատահական տեսնելուց փորձել եմ հետախոսանք քրեական ոստիկանությունը միջամտելա չի թողել ու Ռոման Բաղդասարյանը այն տղեն, ով որ անձնագրային տվյալները հրապարակել է, գնաց է մտելա առանց հարցնելու քուտվության դպրոցի զուգարան։ Ինչ ասեմ, մեր իշխանությունն էլ էսա իշխանությունը որնա կներեք, իշխանություն չէ, սխալ ասեցի, այդ իշխանական բլոգերները էլի որ Դե չէ ինքը բանը քաղաքական գործիչ է, չէ՞ ինչ որ Ռոման Բաղդասարյանը իշխանական կամ չգիտեմ ոնց է ճիշտ արտահայտելը։ Գնաց եմ մտելա զուգարան։ Բա այդքան լավ տղա է, անձնագրի տվյալները հրապարակում, բա ռիս չեք անում մի հատ հետս խոսակ։ Զուգարանից չեք ելնում, ես ով քերեք դու։ Մենակ ստատուս կոմենտ գրելով ոչի։ Հիմա կանգնեմ մենա, լավա։ Բանա, լայվա, հետո չեն ասի, չախոյնասեց, չախոյնան։ Միջև հիմա տեսեք, Չախոյանը դուրս է եկել, քանի ժամանակ անց է, միջև հիմա Ռոման Բաղդասարյանը դուրս չի եկել։ Ան, տեսնում եք։ Հլեն լավ տղա պահակը ուր է, ինձ ինձ է հետաքրքիր։ Բախի, ըհը։ Հեսա, տեսեք։ Ահա, տեսեք։ Բա դուրս արի, ապե, դուրս արի, պահա, ապե, լե սпасի։ Արի։ Ու միջա հիմա դպրոցից թույլ չեն տալի հելնեն։ Ինչ իրավունք ուներ ինքը զուգարան ներխուժելու կամ առհասարակ դպրոց։ Իրանից մարդիկ ինչ օրինակ պետքա սովորեն։ Տեսնեն, հա, հնա քրեականի բանա, աշխատակիցա։ Համարներն էլ գրանցեք 998-01 Ես անօրինական ոչինչ չեմ պահանջում, թող Ռոման Բաղդասարյանը դպրոցի տարածքից դուրս գա, թե համատել ու թող հելնի ասի իմ անձնագրային տվյալները, անձնագրի այդ պատճը ո՞նց է հրապարակել, քիա հրապարակել, բայց տղություն չկա մեջը, մենակ զուգարան փախնելով ոչի, ովք է։ Իդեպ հենց նոր տեսակ ժողովուրդ ջան, որ քրեականի ավտոն այստեղ կանգնած է, տեսեք ստե գծանշումները թույլ չեն տալի, որ այս ավտոմեքենան որ ոցկիցը կտրեց, հաղթումով անցավ եւ կարմիր կարմիր լույսի տակ էլ հենա, տեսեք կանաչա, սվետաֆորա, կանաչա, տեսնում եք։ Ես այտենակ հաղթումով անցնում եմ, տեսեք, կանաչ լույսի տակ, որ մարդիկ պիտի անցնեն, քրեականի աշխատակիցները անցան։
Այսինքն դուրս է գալի քրեական ոստիկանության աշխատակիցները, ոնց ուզեն կարան երթևեկեն, կանաչ լույսի տակ, արմի լույսի տակ, օրենքը իրանց համար չի գրված։ Հեսա ես ազգում եմ, որ կարծում եմ նույնիսկ, որ հեսա կգան ինձ կձերպակալեն, կձերպարտեն, ինչի համար, չգիտեմ։ Հարգելի ոստիկաններ, դուք եք Romanii de Argelis, Անցը գնացել է զուգարան առանց տնօրինության, առանց աշխատակիցների թույլտվության։ Հիմա ես պահանջում եմ, խնդրում եմ, ավելի շատ խնդրում եմ, կարծում եմ դուք էլ երեխաներ ունեք, սա նորմալ չի, որ տարեց մարդիկ երեխեքի զուգարանում պահկվում են։ Հել ձեր ծառայությունը օրենքի շրջանակներում, օրենքից դուրս ես ձեզանից ոչինչ չեմ խնդրում, ոչ էլ պահանջում եմ։ Արդուր, Մարտուն դպրոցից ուղեկցեք հանեք, մոտ 20 րոպե առաջ ես ներսում եմ, ինձ ասեցին դու դուրս գաս, դուրս ինքն էլ դուրս կգա, հենա ես դուրս եմ եկել, միջև հիմա ինքը դուրս չի եկել, երևի չգիտեմ, հարմար է զուգարանում, դուրը գալիս է, ինչ չգիտեմ, ավարտեցի։ Բայց չէ որ ասենք կա համապատասխան մարմիններ, որիանք պետք է զբաղվի, ոչ թե դուք մոտենաք ասեք։ Հա, այն համապատասխան մարմինները չէ, որ քրեական գործ արժե նորմալ։ Բայց համապատասխան մարմինների քրեական գործին, եթե սпасենք, կա 1000 տարի էլ կանցնի։ Պատասխանություն չէ, դա ձեր կարծիքն է, կա հաջորդականություն։ Ես էլ կա այդ սпасելու պատճառը, ես չգիտեմ, ուղղակի ես ասում եմ։ Իրավապահ մարմինների կատարած աշխատանքների հանդեպ վստահություն չունեմ, քանի որ իմ հանդեպ քաղաքական հետապնդում մտերի ունենա։ Մարմիններ հատու, որ դուք ասեք քրեական գործը հարուցվել։ Դե քրեականը դուք մոտենաք ձեզ, դուք ձեզանով հետաքրքրվում լուծել։ Լավ, հիմա դուք, հիմա տեսեք, դուք կարծիք եք, նոնք նայ տեսեք, դուք խորհուրդ եք, դա ձեր խորհուրդ եք դուք տալի։ Օրենքավոր բոլորիս համար է։ Բայց դուք հիմա ձեր ծառայությունը քիչ եք իրականացնում, իրան դպրոցի շարունակականացնում։ Հա։ Իրականացնում։ Չէ, բայց քիչ եք ուզում հանեք։ Ընկեր, չի հելնում այդ տղեն դուց։ Չի, քիչ հելնում։ Բանոնն որ հանում էի։ Բանոր հանում էի դու։ Բա հանում էի։ Դոգմես քանի կար ապե, հա, լավ տղա ենք, բանմա։ Դպրոցի տնօրեն եկավ, երևի վերևից է զանգեցին, վրաս ապե, էլ արդեն չի հելնում։ Հեսա տեսեք, հեսա մի հատ ինչ-որ լուսամուտից կամ չգիտեմ, պատվալից բան, Ռոման Բաղդասարյանը դուրս դուրս է գալու։ Մուտքից չի հելնելու։ Բայց այսով գերեն, ասենք հեռախոսից էլ են վախենում լայվերից։ Ա, Գևոր ջան, քանի քանի խոսեն, խոսան։ Մի հատ sense հարց։ Բայց օրինակ ինչ ասելու, ասում ես այս ովքեր հերախոսից էլ ինձ էս ասում։ Ես իրան նկատի ունեմ, բայց հերախոսից վախենում ա։ Դու հերախոսից չես վախենում, քեզի հետ չի նշվում, հստակ։ Հիմա հարց։ Հիմա դու քանի միջև Ռոման Բաղդասարյանը հելնել, իսկ մի հատ մի քանի հատ հարցեր ա հետաքրքիր, ու կխնդրեմ ժողովրդին այս իմ ու Գևորի խոսակցությունը տեսաձայնագրել, վիդեո արեք եւ կարող եք հրապարակել։ Հիմա նայեք, Գևոր ջան, ես ինձ չես հարցնում, ես ուզում եմ հրապարակել։ Դե դու ասում ես, ես չեմ վախենում, ես իհարկե հրապարակել։ Ոչ թե դուխի հարցական վախի կամ չվախենալ, այլ հրապարակելն է, դու տեղը։ Կարամ, օրինակ Արտուր ջան, ճիշտ է խոսանք, էլի։ Այդ թեմայից էլի խոսանք։ Հա, թեմայից ենք խոսում։ Իմ օրինակ ասեմ, որ իմանաս, կարամ ասեմ, հաջող բարի գիշեր ես գնացի մեր տուն, բայց քանի որ չես հարցրել իմ կարծիքը։ Հա, բայց դու գիտես, որ էսի լայվա, դու խնդրում ես, ի՞նչ կարծիք։ Չէ, ասում ես, նկարեք, վիդեո արեք, ձեր համար։ Հա, հանրայինն է, որ պահպանվի էսի երկար լայվա։ Հա, հիմա հա։ Արցախը, որ ժողովուրդը բռնի ուժով տարհանվեց, այդ թվում էլ նույնը դու կար այդտեղ, քո քննարկումների ժամանակ, որ գրում ես ադեկվատ շփում, շատ մեղադրանքներ է նշվում ռուս քաղաքաների, հա, անգործության հետևանքով այդ ամենի չտեղի ունեցել,
Da, այդպես է, չէ՞, դպնդում ես, չէ՞, հիմա դա։ Այդպես է, հլա ավելացնեն, որ Պուտինի ամիջապես օգնության պլանավորված այդ ամեն ինչը կատարվեր։ Ահ, բարի, հիմա մի հատ հարց, ամիսներ առաջ, այսկն միջև Արցախի ժողովուրդների տարհանման ժամանակ, հենց Ռոման Բաղդասարյանը, ում հետ որ դու նոր կանգնածեր, ինքը քո ինչա, իր հետ ինչ կապեր եք։ Ոնց դու նենց ընկերական։ Չէ, իմ հետ չես կարա, ինքը ինձ անվանում։ Ոչ էլ ընկերական, բլոգեր է ինքը, որ հիմա ասես Գևոր Քերախոսը պատի։ Հաստատ ինքը բլոգեր չի, ասենք բլոգեր չի կարելի, ով է տեսել բլոգերը քրական ոստիկանության աշխատակիցների կողմից։ Հա։ Լավ, Մորկու ջան, կներեք, երեխեք։ Ոնց ասեք, ոնց ասեք, դուք ճիշտ եք լիարժեք։ Ահա։ Ամիսներ առաջ Ռոման Բաղդասարյանը Մերի Տոմոյան, Տոնոյան, այսինքն Մերի Տոմոյանի հետ քննարկում էր անում եւ ասում են ռուս խաղապաները լավն են, իրանց գործողություններ անում է, հստակ Մերի Տոմոյանը նշեց, ասել որ բանը, այս ռուս խաղապաները Արցախից դուրս չեն գա եւ այլն ու այսօր այսինքն Ռոման Բաղդասարյանի կողմից ռուս խաղապանները պաշտպանում էին ամիսներ առաջ եւ դու ասում ես որ Արցախը հենց իրանք են հանձնել հլը մի բան էլ ավել դու այսօր իրանց հետ ինչ որ կապերի մեջ ես դա ոնց է դա ոնց ասեմ մեկնաբանում եմ այսպես ինքը Տոմոյան Մերին Ռոմանը Բաղդասարյան Արթուրը Չախոյան, Գևոր Քարստամյան ունեն սեփական կարծիքները։ Հիմա եթե ես քո կարծիքը չեմ կիսում, դա չի նշանակում, ես որ Արթուրին բարև չպիտի տամ։ Արթուրը որ խնդրի ասի Գևոր, այսօր պետքա sense մի հատ հարց կա օգնես, չպիտի օգնեմ։ Թե ինչա մենք տարբեր կարծիքներ ունենք։ Այսինքն դա նշանակում է ես որ բարև եմ տալիս պետքա կիսեմ կարծիքները։ Այդ մեկ, այլ ինչ, այլ ինչներ։ Այսինքն դու Ռոման Բաղդասարյանի հետ կարծիք չես կիսում։ Ոչ թե կարծիք չեմ, կարող եք կիսեմ դաժե շատ կարծիքներ կիսեմ։ Կոնկրետ այդ հարցի շուրջ դու հարցը տվեցիր, ես պատասխանեցի։ Ռուս խաղապահների ընդդեմ, այսինքն ո՞նց ալում։ Դու Արցախ հանձնելը Արցախ հանձնելու կարծիքը դու իրանց հետ չես կիսում, բայց ուրիշ հարցերում կարծիքը կիսում ես, այտենց ո՞նց է լինում։ Այսօր էլ մարդը ընդհանրապես ընդդեմ ռուսների է խոսում, այտենց ո՞նց է լինում։ Օրինակ ես ու չեմ կիսում, Ռոմանն էլ հələ քեզ հետ միասին, բոլորիս հետ միասին, որ այս ծառը օրինակ չինարի։ Կիսում ես չէ՞ կարծիքը։ Գևոր ջան, ծառը չինարի։ Գևոր ջան, ես անկեղծ եմ ասում, քո մասին ճիշտ է, քեզ այդքան չի ճանաչում, կարծիքս այն է, որ դու իրոքից առողջ adekvat մտածելակերպ եւ առողջ քննադատության տեր մարդ ես, բայց անկեղծ ասած, ես հիմնավորումը քո բացատրությունը իմ մասին, իմ մոտ քո կարծիքը փոխում է, նորմալ է, նորմալ է։ Որտեւ մի մարդ, ով որ ռուսներին էր պաշտպանում մի քանի ամիս առաջ, ցենց ասած, ես այդ տեսանյութը ես քեզ այդ բանից հետո կուղարկեմ։ Ռուսներին էր պաշտպանում, հիմա էլ ընդհակառակը ռուսներին է հնովում ու քրական ոստիկանության կողմից առաջնորդ, այսինքն էս ի՞նչ հայտարարություն, ով ինչ ուզի, ում ուզի, ինչ ուզի կարա ասել հայտարարություն չի։ Քո կարծիքը ես չեմ ասում, ի՞նչ չի գիտես հայտարարությունը։ Օրինակ եթե դու բլոգեր ես, քաղաքականությունից լավ չես հասկանում, թերիա, դու իրամուկ ունես քաղաքականությունից խոսես, որովհետև քո հետևորդները, օրինակ 10 հոգի են, մեծ լսարան ունես, դու իրանց քաղաքական ինֆորմացիայով ես թերի սնուցում։ Ո՞վ ասա։ Բայց ես դու չգիտես, որ իմ ասածների մեծամասնությունը իրագործվել է։ Երբ որ ինձ ասում են, որ ռուսերի մի կապ, ես բլոգերների առումով։ Բայց դու կիսում ես դարձ, որ ռուսերի մի վարկը։ Ես ընդհանուր բլոգ, եթե մարդ բլոգեր է, քաղաքական տեսակետները թերի է իրանանում ու ինքը էլի քարոզում է հանրությանը, հստակ Մերի Տոմոյանի դեպքն են դաժե բերում, առաջ ռուս խաղապաներին էր պաշտպանում, որ իրանք լավն են, բան հիմա էլ փնովում են, հա, ընդհանուր Ռոման Բաղդասարյանի հետ, ու այսինքն դուրս է գալի իրանք այդ ժամանակահատվածում իրանք աուդիտորիայով ժողովրդին թերի սխալ ինֆորմացիա են։ Բոլորն են կարող են սխալվել, ճիշտ է։ Բայց արդյունքը տեսար սխալվել ինչ էլա։ Մերի Տոմոյանի չեմ ճանաչում, պատմաքաղաքագետ, ոչ էլ ազգային ժողովի պատգամավոր, ոչ էլ նախարար, ոչ էլ բլոգեր է։ Բլոգեր է։ Հիմա մի հատ հայտնի լրագրող էլ կա, անունը մոռացա, Նաիրի Հոխիկյանը։ Ինքն էլ ասում է, ես փոշմանել եմ ռուսների, ես խոսք եմ տվել, սուտ են ասել, իրավունք ունեն իրանք, բայց ես հələ խոսքը չեմ վերցրել իմիջալով։ Ինչ ասել եմ, կատարվել է ու չի եղել մի բան, որ ասեմ, որ այսօր աչքս կողեն ասեմ, սուտ ես ասել, սխալ ես ասել։ Այսինքն որ գրած adekvat շփում, չի գրած adekvat 100%-անոց ճշմարտություն։ Շփում, ախպեր, ես քո հետ եմ հիմա adekvat շփվում եմ, դրա մեջ վատ բան չկա, Արտուր։ Հիմա ես ինչ եմ քեզ կանտրոլ, որ մի բան անենք Բաղդասարյանի համար։
mi ban anenk, ay, yete lav es anum, as mer atam ner ketar. Yes, iran khnadatel el Roman Baghdasaryan-i, nes chi vor aselem Roman, ayes banere ornak petka sens haras. Hima Artur nuyne kez em asum, ber erekhekin tagnapi mes chi gtse. Yevorjan, hima akher du hima yes dersum kangnats em asum es erekhekin tagnapi mes 20 ropeya kejama dersum em Roman Baghdasaryan-e mersum asum ayn di tagnapi mes chi gtse. Apa tsin tsin galis. Ha. Tu hai mi te procesi, ce am te? O vasel în beia. Sa harsne. Ah, pe o vasel, ez de procesi el mut cuchini. Ce gândeam de aite masă, dar va arte de unde se cade. Nu vasel în coi zuruțul. Care a dus să le aike? Apar vasi ca Roman Baghdasaryan de procesi dur sa berve. Ce gândeam, mira te vei spani nu în concret an hai. Cascat si tacem, dar nu mi-es vorin când beia. Ies mă tacem. Ies să le-am cascat în vorire. Ima mi-e ce vier când ghesu doi efer rămân la. Uzmem te ne-am, ies hagi o anem, ches gândeam gorteris pe ei. Ies te imanam helela, helela, ce? Asta n-am. Ies ajo, Jan, vonți hascața, vosti carnuța în ajacțița. Nu știu, hai, le-am zis, că n-ați zis, da? A, dar de vreo să mi-e. Aha. Da, aha. Da, ascăță. Aha. De vreo ți paha că asta mai ies, că ne rezi voși bani, e merciune. Roman Baghdasaryan a fost ecanuțan uvecțuțap, ha? Cherea canerii, de vreo ți-ți? Anele, ce gide, micuțe, hete, vom uriș mut ca inșca ban. Mihoscov, Jovovujan, te sa kinște riuneța, sa haita racuțuna, peta ca în carusne de vosticanuțuna, cherea ca în vosticanuțuna, Roman Baghdasaryan-i, am vătanguțuna pahpanum, am vătanguțuna pahpanum, inca linelov, blogger. Այսինքն, չգիտեմ, քաղաքական բլոգեր, չգիտեմ, ինչ հասարակական տոչին, դեպուտատ, մեպուտատ, ինչ անվանում ուզում եք տվեք, բայց էսի նորմալ չի։ Ու անկեղծ եմ ասում, Ժողով ջան, այսքան ժամանակ, ճիշտ է, Գևորին ես չեմ ճանաչել, առաջի էսի մեր հանդիպումն է, համացածում ինչքան տեսել եմ, որ կարծել եմ, կարծիքին եմ ելել, որ Roman Baghdasaryan-ի հետ ոնց հասկացա կարծիք կիսելուց ալնում, այն դեպքում, երբ որ Roman Baghdasaryan-ը ամիսներ առաջ ռուսերին էր պաշտպանում, ու հիմա Գևոր Baghdasaryan-ը տեսակ ինչ Գևորքը, որ հիմա ասում է ռուսներին Արցախի տարհաման մեջ մեղադրում, հիմա Roman Baghdasaryan-ը ռուսների դեմ է խոսում, ու այս Գևորքը Roman Baghdasaryan-ի հետ ինչ որ կարծիքներ կարծիքներ է կիսում, այդ իմ համար անհասկանալի, անընդունելի է։ Մի մտածի դրա մասին, նորմալ է, ես կարամ կիսեմ, կարամ չկիսեմ, ես չունեմ բացարձակ ճշմարիտ անձնավորություններ, ունեմ բացարձակ ճշմարտություններ ու հազարավոր ճշտեր։ Այսինքն, եթե քո ճիշտը քո համար ճիշտ է, դա չի նշանակում, որ բացարձակ ճշմարտություն է, Արթուր։ Այսինքն, ես չեմ կիսում քոյդ շատ բաներ, կարամ կիսեմ ինչ որ բաներ։ Հիմա ով պետք է մեկն էլ նկարի ասի, ես արմատում եմ, որ հարց եմ տալիս։ Հիմա նայ, հիմա դու ասում ես Արցախի բան է, Արցախի այդ ամեն ինչ հետ ռուսն է կապունի, Պուտինը եւ այլն։ Հիմա մի հատ ինչ որ հարց կարա լինի դու Պուտինի հետ կամ ռուսների հետ կարծիք կարանաս, իսես այդքանից հետո։ Ռուսների նկատի ունես Ռուսաստանի Կրեմլի քաղաքականության։ Հա, դե ասենք դե չես ճիշտ։ Այ ինչ որ հարցում կարաս իրանց այդ կարծիք իսես։ Ո՞վ ասի, ես ծայրահեղական եմ կամ ատելություն ունեմ ազգի։ Ծայրահեղականը ո՞րն է, Գևոր ջան, Արցախը ասում ես դու ռուսները հանձնել են, ծախել են, դու այսօր քեզ Արցախից անում ես, ասում ես ծայրահեղականը, այլ ո՞նց այլոն, ծայրահեղականը արդեն անցել գնացել է։ Ռուսների նկատի ունեմ Կրեմլը, Կրեմլի քաղաքականություն, բայց ես ռուս ազգի ոչ ունեմ ատելություն։ Ես ռուսի ազգի մասին չեմ խոսում, ասում ես ռուսի քաղաքական, բայց հիմա զինվորին ընդ ինչ ասում են այդ անում Կրեմլից։ Խի, ես ինքնագլուխ չի, չի անում։ Եթե ուշադիր լինեիր, ես ասել եմ, որ ինչքան իմ հետ նստել է ռուս ոֆիցեր, ես իրանց հետ այնքան գաստի պրիմնի եմ խոսած, որ իրանք լավ են ասած։ Ոֆիցերների խոսքի մասին չի, ես ռուս նշելով Կրեմլի քաղաքականությունը նկատում ունեմ։ Այսինքն, Գևորի ասելով ռուսը Արցախը հանձնեցին, ծախեցին, ասում եմ, բայց իրանց հետ ինչ-որ հարցերում կարծիքը գկիցեմ, ես ծայրահեղական չեմ։ Դե ծայրահեղականը որն Արցախը, ըստ իր խոսքերով հանձնել են, ասում եմ, ծայրահեղական չեմ։ Այդ իրանց ենքում ծայրահեղականը ո՞նց է լինում։ Գնացել է, ո՞նց հասկացա։ Ես չգիտեմ, իրանից դեր եք չէ, բայց ես դուրս
ուզում եմ ես գնում եմ իմ գործերին, ուղղակի ուզում եի հաջողանալ հետևորդներին, բայց եթե հարցեր ունես, այս ռուս խաղապահների պահու կարամ էլիտան։ Սվեշի սիլա է, թարմ ու դաժե ես քաղաքականությունով չեմ զբաղվում։ Ինչ լանում ես, առողջությունը քնայի։ Ես իմ աուդիտորիայում մի բանից որ չեմ հասկանում, թերի բան։ Արթուր ջան, կարանք իրար ձեր տանք, ես գնամ քո աուդիտորիան դեր նույնպես հաջողություն։ Լավ, ժողովուրդ ջան, այսքանով ավարտում ենք, Ռոման արդեն ացեն, հա, չգիտեմ, քնչականը հանելա, այսինքն մի մարդ, ով որ իմ ազնագիրը տես դուխով հրապարակել է, թե բա ես ինչ որ Ռուսաստանի շպիոն եմ եւ այլն, այսօր ինձ փողոցում տեսնալով ռիսկ չի անում, հետս ինչ որ բան խոսա, գնում վազում մտնում է երեխեքի զուգարան ԱԱԾ-ի, հա, չգիտեմ, քնչականի ուղեկցությամբ, այսինքն հայտարարությունն է էսի, այսքանով ես ավարտում եմ, ժողովուրդ ջան, իմացեք, որ մեր պատկան մարմինները, քնչականը, ինչ որ բլոգերների, հա, քարոզչական գործիքներին բան են անում, անվտանգությունն է պահպանում, այսինքն դրայս ելնելով ես հասկացա, որ իրոքից իմ հանդեպ քաղաքական հետապնդում կա, քանի որ տեսնում եք քնչականը Ռոմանի հետ է ու արդեն հասկանալի է դառնում, թե Ռոմանին որտեղից իմ անձնագրային տվյալները, այսինքն հենց իշխանության կողմից է, կարծում եմ, որ իմ անձնագրային տվյալները անձնագիրս հրապարակվել էր, ինչ ասեմ, զուգարան մտնողներն են իրանք, այսինքն զուգարանի ծակից հենքում չեն կարող ոչ միտեղ գնան, այտենց վախկոտ խզիկներ են։